Դեկտեմբերին կայանալի Կարտահերթ խորհրդարանական ընտրությունների կազմակերպման և անցկացման ժամանակացույցի համաձայն այսօր նոյեմբերի 26-ին մեկնարկեց Քարոզար Շավի փուլը։ Ընտրություններում ներգրավված 11 քաղաքական ուժերից յուրաքանչյուրը կներկայանա իր թեկնածուներով ու նախընտրական ծրագրերով։ Մենք մեր աշխատանքներում հետ օգական ենք լինելու, որպեսզի լիարժեք ձևով կազմակերպվի ու ճիշտ լինի հազարժողների կազմը։ Ամբողջական իր փաթեթով ներկայացված է, ունենք ինքնաբարձակի դիմումներ, նույն հաջողության կուսակցությունները պետք է այդ բացերը լրացնեն։ Նախքան Քարոզար Շավի մեկնարկը հսկայական աշխատանք է կատարվել, ասում է համար 35 տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Սերգեյ Սարգսյանը, սահմանվել են տեղամասերը, ձևավորվել հանձնաժողովների կազմերը։ Տեսա խցիկները տեղադրված են բոլոր խոշոր տեղամասերում, օպերատորների դասընթացներն է այսօր իրեն կատարվում, նույն հաջողությամբ նաև հանձնաժողովի անդամների, տեղամասային հանձնաժողովների անդամների դասընթացն է գնում։ Առաջին նիստերը կայանալու ժամանակ հանձնաժողովի նախագաներին ասել ենք, որպեսզի բարձրացնեն այն բացերը, որ պետք է տեղամասը լիարժեքը լինի, այն վեր է հանվել, ներկայացել է համայնքի ղեկավարին, որպեսզի այդ հնդրահուս հարցերի լուծում տան։ Համար 35 ընտրատարածքում սահմանվել է 76 ընտրատեղամաս, որտեղ քվեարկելու է 50154 ընտրող։ Ընտրությունը կատարվելու է գործող ընտրական օրենսգրքով։ Ընտրությունը կայանալու է նույն հին օրենսգրքով, լինելու են քվեաթերթիկները, մնացած ամբողջական փաթեթը մենք տալու ենք հանձնատեղամասային հանձնաժողովի անդամներին, նախագահ քարտուղարներին, այն հաջորդությամբ նաև սարքավորումների օպերատորներն են գալու ստանան։ Ոչ մի փոփոխություն չկա։ Խնդրահարույց և անլուծելի որևէ հարց չի առաջանում, ասում է Սերգեյ Սարգսյանը, որոշ տեխնիկական խնդիրներ կան, որոնք այս օրերին կհարթվեն։ Խնդիրների հիմնականում, ասենք հանձնաժողովը մի քիչ դժվար ձևավորվեց, այդ նաճոցան նաև տեղամասերում ունենք խնդրահարույց հարցեր կապված լուսավորության հետ, քանի որ ձմեռն է լինելու, տաքացման հետ կապված և գույքի հետ կապված, արդեն սեֆերն են մի քիչ, քանի որ մեծ է լինելու, ասենք փաթեթը, քվեարկության թերթիկները շատ է լինելու, տարածքի տերապետողներին խնդրել ենք, որ գրի ապահարանները հատկացնեն, մենք տալու ենք հատուկ ինքնասուսնձող բաներ, թղթեր, որոնք որ իրենք կարող են ապահովել։ Համագործակցում ենք ոստիկանության հետ, որպեսզի կարողանանք այդ օրերին լիարժեք կազմակերպել և ընտրության բոլոր գործընթացը և պահպանման պահերը և իրենց ներկայանալու ժամանակը։ Ես ասում եմ, ընտրությունը լիարժեք կատարվի, ոչ մի խնդրահարույց հարց չի բարձրացվի, թեկուզ պատրաստ ենք ներիվ ամբողջական լուծում տալ։ Սերգեյ Սարգսյանն ակնկալում է հավասար ընտրապայքար արդար ընտրություններ, որի նախադեպնի դեպ Կապանի համայնքապետի ընտրություններ։ Ավելի լավ ընտրություն կարող են կազմակերպել, քանի որ այն ամբողջ հանրապետությունում մեկ է, կառավարությունը սկսած այն ունակությամբ կենտրոնական դրական հանձնաժողովի կողմից, տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, ոչ մի ահազանգ, ոչ մի, ասենք, հնդրարարություն հարց չի բարձրացվել։ Մարդիկ կարծես թե ազատ են իրենց կամքի մեջ ու իրենց քվին կարող են ազատ կերպով արտահայտել։ Դիտորդական խմբերն արդեն իսկ գրանցվել են և մասնակցելու են քվեարկությանը։ Մեզ մոտ հյուր են եկել դիտորդական առաքելությունից մի երկու կազմակերպությունից, մարդիկ եկել են ծանոթացել բոլոր գործառույթներին, կարծես թե իրենց գովնակություն են հայտնել և ընդհանրապես տարածքային ընտրական հանձնաժողովի կազմից, նիստուկացից և աշխատանքներից, առայժմ ոչ մի բան չենք ստացել, ողջ չի եղել, ինչ-որ ահազանգ չի եղել։ Այս օրերին կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից իրականացվում են նաև առանձին դասընթացներ հանձնաժողովների անդամների և օպերատորների համար։